բայց ես երևի թե դարձել այս փուլում չկենտրոնանամ հիմնական դետալները ներկայացնելու վրա, նաև բոլոր 30 խնդիրները չթվարկեմ։ Անդրադառնամ նաև այն հարցին, որ կան խնդիրներ, որոնք նաև նոր տրամաբանությամբ ենք դիտարկել, օրինակ ոստիկանական բռնությունների կամ անհամաչափ ուժի կիրառման հետևանքով առկա տարբեր վարույթների, պատասխանատվության, անխուսափելիության եւ այլ հարցերը միշտ իհարկե քննարկման առարկա եղել են, բայց շատ ավելի տարալուծված ձևաչափով տարբեր հարցերի համատեքստում մենք այս տարի հատուկ հատված ենք առանձնացված հատված այս խնդրի առնչությամբ, մասնավորապես խնդրահարույց դիտարկելով անհամաչափ ուժի կիրառման կամ բռնությունների կիրառման արդյունքում կլինեն դրանք հատկապես այս ոլորտը ոստիկանական բռնությունների մասով, թե նաև ազատությունից զրկման վայրերում բռնությունների առկայության պարագայում, եթե ուժը անհամաչափ է կամ նույնիսկ վատ վերաբերմունքի դրսևորումների է հանգեցնում, պատասխանատվության անխուսափելիության սկզբունքի չպահպանման մասին դրա վերաբերյալ հիմա մի փոքր ավելի ուշ կփորձեմ խոսել, սա պարզապես որպես օրինակ բերեցի առանձին խնդիրների, որոնք նաև փորձել ենք որոշակի առումով նաև այլ ձևաչափով ներկայացնել, բայց քանի որ հենց այս հարցադրմանը որպես օրինակ անդրադարձակ, ուզենամ միանգամից բովանդակային խնդիրների համատեքստում հատուկ անդրադարձ կատարել ընդհանուր առմամբ ոստիկանության կողմից կիրառվող ուժի համաչափության խնդրին, որը այսքան տարիների կտրվածքով մենք անընդհատ այս խնդրի վերաբերյալ խոսում ենք եւ մինչեւ այժմ այս խնդիրը ըստ էության լուծում չի ստացել, որովհետեւ տարատեսակ են դեպքերը, երբ մենք արձանագրում ենք առերևույթ անհամաչափ ուժի կիրառման իրավիճակ կամ դեպքեր, իհարկե քննչական մարմին չենք, հետեւաբար կամ դատարան չենք, հետեւաբար ես հիմա չեմ ուզենա այսպես վերջնական դատական ակտերի կոնտեքստով հարցին անդրադարձ կատարել, բայց առերևույթ անհամաչափ ուժի արկայությունն ինքնին խնդրահարույց է միանշանակ ցանկացած իրավական ժողովրդավարական պետության համատեքստում, այս առումով կուզենամ նաև նախորդ տարվա կտրվածքով անդրադառնալ օրինակ հատուկ միջոցների կիրառման հետ կապված խնդրին, որի առնչությամբ երևի թե այս փուլում ամենակարևոր հանգամանքներից մեկը, որին պետք է անդրադարձ կատարել, դրա վերաբերյալ անընդհատ եմ խոսել, նաև տարեկան հաղորդման շրջանակներում եմ արձանագրել, խնդրահարույց եմ համարում այն հանգամանքը, որ մինչ այժմ հանրությունը պատշաճ տեղեկատվություն չունի այն հարցի հետ կապված, թե օրինակ ինչ հատուկ միջոցներ են կիրառվել, ինչ տրամաբանությամբ, համաչափության հետ կապված առնվազն տեղեկատվություն, որը հանրության համար կարող է կարևոր լինել այս հարցերի վերաբերյալ պատշաճ եզրահանգում իրականացնելու համար։ Դարձյալ այս կոնտեքստում հիմա չեմ ուզենա այլ հարցադրումների անդրադարձ կատարել, զուտ նկատի ունենալով այն հանգամանքը, որ ժամանակը սահմանափակված է եւ ես ստիպված եմ մի շարք հարցերի վերաբերյալ այդ ժամանակահատվածի կոնտեքստում խոսել եւ մի շարք հարցերի անդրադարձ կատարել, բայց եթե լինեն հարցեր նաեւ այս խնդիրների առնչությամբ, ուրախ կլինեմ դրանց պատասխանելու։ Հիմնական հարցը, որ կուզենամ այս համատեքստում բարձրաձայնել, այն է, որ ըստ էության անընդհատ այո խոսում ենք այն մասին, որ այս գործերի առնչությամբ ոչ մենք, ոչ որևէ այլ սուբյեկտ չի կարող եզրահանգում կատարել, բացի պատշաճ իրավասու սուբյեկտներից կլինեն դրանք նախնական փուլում քննչական մարմիններ, հետո դատական մարմիններ եւ այլն, բայց ըստ էության մենք ունենք մի իրավիճակ, երբ թե այս գործի, թե ընդհանրապես անհամաչափ ուժի կիրառման հետ կապված գրեթե բոլոր գործերի համատեքստում շատ քիչ դեպքերում է, որ օրինակ քրեական հետապնդում է հարուցվում պետական մարմինների իրավասու ներկայացուցիչների նկատմամբ, օրինակ ոստիկանության ծառայողների կամ, չգիտեմ, ազատությունից զրկման վայրերում ծառայողների նկատմամբ եւ այլն, ինչը բնականաբար խնդրահարույց է, հաշվի առնելով այն հանգամանքը, որ այստեղ անհամաչափություն կա քաղաքացիների նկատմամբ տարբեր քրեական վարույթների շրջանակներում, քրեական հետապնդումների առկայության առումով, հետեւաբար, եթե մոտեցումը միասնական լիներ, միգուցե գաղափարային կլիներ, որ սա ընդհանուր քաղաքականության կամ ընդհանուր ստրատեգիական դիրքորոշումների արդյունք է, բայց այս դեպքում առնվազն մտահոգություններ բնականաբար յուրաքանչյուրիս մոտ կարող են առաջ գալ։ Հաջորդ հարցը, որին կուզենամ անդրադառնալ, բայց դարձյալ չեմ ուզենա մանրամասները այստեղ ներկայացնել, կրթության իրավունքին վերաբերելի բնագավառն է, որտեղ իմ գործընկերների առաջարկությամբ ինձ հետ աշխատող եւ նաեւ մեր համատեղ քննարկումների արդյունքում որոշել ենք նոր բնագավառ ավելացնել, այսպես ասած, մեր կողմից կրթության իրավունքին առնչվող հարցերը քննարկելիս, մասնավորապես ուսումնական հաստատություններում, հատկապես բարձրագույն ուսումնական հաստատություններում սովորողների հոգեկան առողջությանը վերաբերելի հարցերն են, որոնք տարբեր արևմտյան պետություններում շատ լուրջ քննարկման առարկա են մարդու իրավունքների պաշտպանությամբ զբաղվող կազմակերպությունների, հաստատությունների կողմից, մինչդեռ մեզ մոտ սրան կարելի ասել
կամ ընդհանրապես ուշադրություն չի դարձվում, կամ քայլերը շատ հատվածական են իրականացվող, հետևաբար այս ուղղությամբ միանշանակ անհրաժեշտ է շատ համակարգային աշխատանքներ իրականացնել եւ համակարգային լուծումներ գտնել։ Բնականաբար մեր գործունեության շատ մեծ ոլորտ կազմում են ազատությունից զրկված անձանց իրավունքները, նրանց իրավունքների պաշտպանությունը, դա նաև մեր հրապարակային գործունեությամբ եւս երևում է, որովհետեւ ես անձնապես եմ շատ ակտիվ այդ թվում հենց այս բնակավարում, որում ոչ միայն Հայաստանում, նաև ինքս Եվրոպայի խորհրդի խոշտանգումների կանխարգելման կոմիտեի անդամ եմ եւ նաև սա ընդհանուր առմամբ ակտիվություն է, բայց Հայաստանում հատկապես այս ոլորտի նկատմամբ մոնիթորինգային այսպես կարևոր հայացքը մշտապես իհարկե կա, բայց նաև հատուկ մոնիթորինգային ուշադրությունը եւ ոչ միայն մոնիթորինգային ուղղված է այն պատճառով, որ բազմապիսի են խնդիրները այս ոլորտում, մասնավորապես ես առիթ ունեցել եմ ինքնավնասումների, ինքնասպանությունների դեպքերի վերաբերյալ անընդհատ խոսելու եւ սա ըստ էության շատ լուրջ խնդիր է ազատությունից զրկման վայրերի համատեքստում, նշեմ, որ այս դեպքերը իրականում աշխարհի բոլոր երկրներում են առկա, բայց ուզում եմ հատուկ արձանագրել, որ թե դրանց թիվը, թե դրանց կանխարգելման իրական մեխանիզմները, ոչ թե թղթի վրա գրված մեխանիզմները, այլ ռեալ քայլերը, որ իրականում իրականացվում են, ռիսկերի գնահատումը եւ այլն, միանշանակ շատ հեռու է այն միջազգային չափանիշներից, որոնք իրականում պետք է արկա լինեն, հետեւաբար այս առումով միանշանակ պետությունը պետք է բազմապիսի քայլեր ձեռնարկի խնդիրները հաղթահարելու ուղղությամբ, հակառակ պարագայում բնականաբար սա խոշտանգումների ու վատ վերաբերմունքի կանխարգելման տեսանկյունից եւս շատ լուրջ խնդիր է, եթե չթվարկենք մնացել այլ խնդիրները, որոնց այս հարցերը կարող են հանգեցնել։ Իհարկե պահման պայմանների հետ կապված խնդիրներին մենք անընդհատ ենք անդրադառնում, երևի թե ավելորդ կլինի, եթե ես հիմա նորից խոսեմ մեր քրեակատարողական հիմնարկների պահման պայմանների հետ կապված շենքային պայմաններ եւ այլն այս խնդիրների մասին։ Իհարկե որպես լավ զարգացում պետք է նշեմ, որ օրինակ Աբովյան քրեակատարողական հիմնարկում նախորդ տարի այս տարվա սկզբում բավականին լուրջ աշխատանքներ իրականացվել են, բայց դա ընդհանրապես բավարար չէ մեր քրեակատարողական համակարգը միջազգային չափանիշներին բավարարող շենքային պայմաններ ունեցող համակարգ համարելու դիտանկյունից։ Ես ինքս իհարկե իմ այցերի ընթացքում էլ տարբեր խնդիրների վրա կենտրոնանում եմ, նաև ցմահ դատապարտյալների հետ եմ որպես առանձին խումբ փորձել լուրջ աշխատանքներ իրականացնել ու առաջիկայում մենք մեր տարեկան հաղորդման շրջանակներում այս խնդիրները չենք հասցեավորել հատուկ այն ծավալով, որը հասցեավորելու ենք առաջիկայում, որովհետև պետք է մի քանի ձևաչափով քննարկումներ ունենանք, բայց այս մասով օրինակ շատ բարձրացվող հարցերից են, ես հիմա ուզում եմ հատուկ պարզապես բարձրաձայնել պայմանական վաղաժամկետ ազատման հետ կապված խնդիրները, անվտանգության գոտիների փոփոխության հետ կապված հարցերը եւ մի շարք այլ հարցեր, որոնք այս խմբի տեսանկյունից օրինակ մշտապես մեզ ներկայացվում են։ Իհարկե կարող եմ այստեղ տարբեր այլ հարցերի վրա էլ կենտրոնանալ, օրինակ եթե խոսքը օտարերկրացի դատապարտյալների մասին է, ընդհանրապես նրանք բավականին մեծ բարդություններ ունեն հատկապես հաղորդակցման տեսանկյունից, ազգային, ну չասեմ ազգային փոքրամասնությունները, բայց օրինակ օտարերկրացիները կարող են խնդիրներ ունենալ իրենց սննդի պայմանների բավարարման եւ այլնի առումով իրենց առանձնահատկությունները նկատի ունենալով, բայց դարձյալ նկատի ունենալով ժամանակային սահմանափակվածությունը հիմա չխոսեմ դրա մասին, եթե որևէ մեկին հետաքրքիր լինի, կխնդրեմ պարզապես այդ հանգամանքներին անդրադարձ կատարել։